Այսու հետ անկախիկ գործարքներից կենսաթոշակի եւ նպաստի 10%-ի հետ վճարի ծրագրից կկարողանան օգտվել բոլոր կենսաթոշակառուներն ու նպաստառուները, անկախ նրանից, թե որ բանկերից են ստանում իրենց գումարը։ Նախկինում հետ վճարը ձևավորվում էր 5% բանկի եւ 5% պետության մասնակցությամբ։ Այսու հետ ամբողջ 10% հետ վճարը կտրամադրի պետությունը։ Այսպիսով, եթե կենսաթոշակառու կամ նպաստառու եք եւ Հայաստանի Հանրապետության տարածքում գործող առևտրի կետերում ու ծառայություններ մատուցող կազմակերպություններ կատարեք անկախիկ գործարքներ, ապա կստանաք հետ վճար կատարած գործարքների հանրագումարի 10%-ի չափով, բայց ոչ ավելի քան 5000 դրամը։ Հիշեցնենք, որ հետ վճարի ծրագիրը գործում է նաև այն դեպքում, եթե կոմունալ վճարումները կատարվել են քարտը թողարկած բանկոմատների կամ բանկի էլեկտրոնային հավելվածի մոբայլ բանկինգ միջոցով։ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարությունում հունվարի 8-ին տեղի է ունեցել նախարար Վահան Քերոբյանի տարեկան ամփոփիչ մամուլի ասուլիսը, որի ընթացքում ներկայացվել են նախարարության գործունեության 2023 թվականի արդյունքները, տնտեսության ոլորտում գրանցված ցուցանիշները, ինչպես նաև 2024 թվականին նախատեսվող ծրագրերը։ Ասուլիսին մասնակցել են նաև նախարարի տեղակալներ Արման Խոջոյանը, Նարեկ Տերյանը, Ռաֆայել Գևորքյանը, Անի Սպիրյանը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության Կոմիտեի նախագահ Սիսիան Պողոսյանը։ Ոլորտի պատասխանատուները համառոտ ներկայացրել են Էկոնոմիկայի նախարարության 2023 թվականի գործունեության հաշվետվությունը, Հայաստանի մակրոտնտեսական հիմնական ցուցանիշները, տնտեսության տարբեր ճյուղերում իրականացված ու նախատեսվող ծրագրերը, ինչպես նաև գործող պետական օժանդակության գործիքակազմը։ Անդրադարձ է կատարվել նաև տնտեսության զարգացման հիմնական տեսլականին ու արկա մարտահրավերներին, ոլորտում իրականացվող բարեփոխումներին, ներդրումային և արտահանման քաղաքականությանը, գյուղատնտեսության ոլորտում 2023 թվականին գրանցված արդյունքներին, ՓՄՁ զարգացման ուղված պետական աջակցության, ինչպես նաև զբոսաշրջության զարգացման հեռանկարներին։ Ռուսաստանը շարունակում է Հայաստան հացահատիկի արտահանման առաջատարը մնալ։ 2023 թվականի տվյալներով նրան բաժին է ընկել հայկական շուկա մատակարարումների ընդհանուր ծավալի 99.9%-ը։ 2023 թվականի հունվար-հոկտեմբեր ամիսներին ներմուծվել է շուրջ 396.4 տոննա հացահատիկ, որից 292.8 տոննա ցորեն, 49.1 տոննա գարի, 54.5 տոննա եգիպտացորեն։ Հայաստանը վերջին տարիներին Ռուսաստանից կայուն ներմուծում է հացահատիկի գրեթե ամբողջ ծավալը, ընդ որում վերջին 6 տարվա ընթացքում Ռուսաստանից հացահատիկի ներմուծման ծավալը ամենամեծն է եղել 2022 թվականին։ Այդ տարի ՌԴ-ից մեր երկիրը մուտք գործել 513.2 տոննա, որից 364.7 տոննա ցորեն, 52.1 տոննա գարի, 96.4 տոննա եգիպտացորեն։ Գերատեսչությունում պարզաբանեցին նաև, որ Հայաստանի հացահատիկի սպառման պահանջարկը տարեկան կազմում է միջինը 527.000 տոննա, որից ցորեն 385.000 տոննա, գարի 70.000 տոննա, եգիպտացորեն 72.000 տոննա։ 2023 թվականին Հանրապետությունում ցորենի և գարու ինքնաբավության մակարդակը փոքրինչ նվազել է։ Այսպես, 2023 թվականին ցորենի ինքնաբավության մակարդակը 10 ամսում կազմել է ցորեն 24.4%, գարի 55.8%, եգիպտացորեն 4.7%։ Հայաստանի իշխանությունը շարունակում է աշխատել հացահատիկի ինքնաբավության բարձրացման ուղղությամբ։ Հացահատիկի արտադրության ծավալների ավելացման նպատակով Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ հաստատվել են ցորենի արտադրության խթանման ծրագրեր։ Այժմ մշակվում է գյուղատնտեսական մշակաբույսերի մշակութային խթանման պետական աջակցության 2024-ից 2025 թվականների ծրագիրը։ Իշխանությունը նախատեսում է սուբսիդավորել վարկի տոկոսադրույքները, եթե վարելահողերը կազմում են 3 հեկտար և ավելի, և այնտեղ նախատեսվում է ցորեն, հատիկա անդեղեն, բանջարեղեն և կարտոֆիլ աճեցնել։ Իշխանությունը կարծում է, որ հացահատիկի արտադրության մակարդակը կարող է գերազանցել պահանջարկի 50%-ը և հասնել 350.000 տոննայի, որից ցորենը 200.000 տոննա։